Մարտի 20-ը երջանկության միջազգային օրն է, որն այս տարի նշվելու է 5-րդ անգամ։ Միացյալ ազգերի կազմակերպությունն այս օրն առանձնացրել է ցույց տալու համար, որ նախ երջանկության ձգտումը բնորոշ է աշխարհի բոլոր մարդկանց, երկրորդ՝ երջանկությունը մարդկության հիմնական նպատակներից մեկն է։ Երջանկություն լանցի փողկովս, դու հարավեր չես, դու կարող ես թողնել ինձ ամենուպե եւ հեռանալից չնախազ զգուշացնել։ Ժամանակ առ ժամանակ միջազգային եւ տեղական ուսումնասիրություններ մեզ հիշեցնում են, որ հայ ժողովուրդը իրեն երջանիկ չի համարում։ Ավելին, կան ուսումնասիրություններ, ըստ որոնց մենք աշխարհում երջանկության ընկալմամբ նախավերջին տեղերում ենք։ Առաջին հայացքից սա ապշեցնող փաստ է, մանավանդ որ դեկլարատիվ մակարդակում պատկերն այլ է։ Ես երջանիկ մարդ եմ հենց համարում։ Երբ որ ես ամեն օր արթնանում եմ, առողջ եմ, արդեն երջանիկ եմ, ունեմ տուն, ունեմ հագուստ, ուտելիք։ Եվ հաս ապրում եմ Հայաստանում, որտեղ տեսնում եմ արև։ Լավ կին ունեմ, լավ երեխաներ, լավ ընտանիք ունեմ, այդքան ինձ հերիք է։ Երջանկության ընկալումը միշտ էլ չափազանց սուբյեկտիվ է։ Եթե դժբախտ լինելու համար կարելի է օբյեկտիվ ինչ-որ հիմքեր նշել, երջանիկ լինելու պարագան այլ է։ Այն ավելի շուտ ինքնա եւ աշխարհընկալման մի յուրօրինակ վիճակ է։ Այն չունի օբյեկտիվ բացատրություն։ Իհարկե երջանկությունը վերջում համոզվում են, որ դա պարգև է Աստծուց։ Պարգև, որին դու չես ճանաչել, ավելի շուտ այդպես քրտին չես թափել, որովհետև օրինակ մանկանը հարցնես, ինչու ես դու ուրախ, նա չի կարող բացատրել, որովհետև նա երջանիկ է, այդ պահին ինքը իր հրեշտակներին է տեսնում, Տերն է այցելել իրեն։ Չաղ եւ բախտավոր կիսակատակ խոսքը որոշակիորեն պարզաբանում է մեր պատկերացումները երջանկության վերաբերյալ։ Այն հիմնվում է նյութական բարեկեցության կամ ավելի ճիշտ կուտակել հավաքելու անհալ ձգտման վրա։ Այս նյութական չափում նան սպառ է, բացի դրանից հեշտ համեմատելի։ Սրա արդյունքում մի կողմից ամենից հաջողակ կուտակողները երբեք չեն բավարարվում, մյուս կողմից էլ մնացած բոլորը հասկանում են, որ նյութաֆինանսական հնարավորությունների առումով իրենցից հաջողակները կան։ Սա անխուսափելի Փելի մի հասարակության համար, որտեղ հաջողակ լինելը չափվում է փողով, հետևաբար ստացվում է մի փակ շրջան, ոչ ոք երջանիկ չէ, բայց երջանկությունը շարունակվում է չափվել նյութով։ 6 մարտա за ноябрьскую месяц. Отработали вы когда? Последний месяц в ноябре, 17 ноября. Ստեղծված իրավիճակի ամենից տարածված արդարությունն այն է, որ հարատև երջանկություն չկա, կան երջանիկ պահեր։ Մեր հասարակության մի զգալի մասը հավատում է, որ այլ կերպ հնարավոր չէ։ Պապի հետ, չգիտեմ, դա իմ երջանիկ օրերից երևի ամենաերջանիկ օրն է։ Իհարկե ես կյանքում շատ երջանիկ մարդ եմ եղել, բայց դա շատ երջանկություններ ամբողջ մարմինով ես դողում եմ, որ ես ինչ բանի հարփարք եմ արժանացել իմ նախորդների շնորհիվ։ Այնի ջերջանկությունը հոգեբանական ընկալում է, մարդուն կարող է թվալ երկու բան, ինքն արժանի է ավելիին, քան ունի, այս մարդիկ իրենց դժբախտ են համարում, և ինքն ունի ավելի շատ, քան կարող էր ունենալ, այս մարդիկ էլ երջանիկներն են, ու ոչ միայն նյութ, ինչպես հաճախ պատկերացնում ենք, այլև նախ և առաջ սեր, արժեքներ, մարդկային հարաբերություններ։ Իսկ եթե ծուռ նստենք չիտակ խոսենք, պետք է խոստովանենք, որ եւ մեզնից յուրաքանչյուրը, եւ բոլորս միասին կարող ենք ունենալ այժմ շատ ավելի քիչ, քան ունենք։ Հետևաբար, երջանիկ լինելու համար մեզ միայն ցանկությունն է պակասում։ Գևոր Գեմինտերյան, Սուրանկյուն։